Մեսրո պատարդոմենը արդեն պաշտոնապես գրանցված է 3-ից 6 ամիս հետո, գետհայտ իրույթում հնարավոր կլինի գրանցել նոր կայքեր ու կազմակերպություններ, որոնց էլեկտրոնային հասցեն կգրվի հայերեն տառերով։ Ինչ զարգացում կունենա այս նախաձեռնությունը, մասնագետները չգիտեն, բայց վստահ են, որ հայալեզու կայքերի տարածումը կհանգեցնի հայերենի լայն կիրառմանը։ Մենք կարող ենք տեսնել, որ որոշ երկրներում շատ արագ ազգային լեզվով դոմենների տարածումը շատ արագ էր, բայց ասենք հնաց հստակ վիճակագրություն, թե ինչպես կլինի Հայաստանի դեպքում կամ այլ երկրների դեպքում, ոչ մեկը չունի։ Ներկայում սեփական լեզվական տիրույթ ունեցող միայն 35 երկիր և լեզու կրող համայնքներ կան։ Հայաստանը միանում է դրանց, Հարևան Վրաստանը նույնպես այս տիրույթում է, բայց ամենից շատ կիրառվողը արաբալեզու դոմենն է և իհարկե չինարենը։ Փորձագետ Սամվել Մարտիրոսյանը հստակեցնում է, մեսրո պատար դոմենը ոչ միայն սիմվոլիկ, այլև գործնական նշանակություն է ունենալու։ Օրինակ, կարող են որոշակի հստակեցումներ մտցնել, որովհետև հայերեն հնչյունները շատ ավելի լինեն, քան լատինատառում, իսկ դա արդեն խնդիր է։ Ենթադրեմ, ինչ-որ հիպոթետիկ ծիծեռափայլ ամսագիր է բացվում։ Այստեղ կա երկու ծ, որը տարբեր մարդիկ տարբեր ձև են գրում լատիներեն, միշտ խնդիր է առաջանում, թե ինչ դոմեին վերցնել լատինատառը, դա մեկ։ Երկրորդը, ես կարող եմ նմանակ կայք ստեղծել խաբերությունից ելնելով, հա, մի հատ ծիծեռափայլ Y-ով բացել։ Հայերենը օգտագործում են ոչ բոլոր երկրներում և մեսրո պատար դոմենի հետ կապված այդ հանգամանքը կարող է խոչընդոտներ ստեղծել, բայց մասնագետները այս խնդիրը ցավագին չեն ընդունում։ Վերջին հաշվով ինտերնետն այսօր թույլ է տալիս միանգամից մի քանի դոմեին օգտագործել։ Գետ.am-ում ամենաթանկ դոմեինը դա Instagram-ն է, եւ Instagram-ը բացվել է հենց am-ում, Instagram.am, հիմա իրանք տեղափոխվել են ավելի բացդաշտ com-ի վրա, այսինքն Instagram.com-ը, բայց Instagram.am-ը վերելի պահպանում է։ Մեսոպատարկետ հայտիրույթում գրանցվելու գինը դեռևս պարզ չէ, գործընթացը տեխնիկական փուլում է և վերջնական մոտեցումների մասին կհայտարարվի լրացուցիչ, բայց հավանաբար նույնը կլինի, ինչև AM տիրույթում գրանցվելու համար։ Աննա Գրիգորյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։